Pari Luis. Senir aysorvat zrakire barzabes hartumes aispesine. Ինչպես որ գիտեք, հայկական քաղտոջախները եւ Հայաստանի Հանրապետությունը կպատրաստվի հայկական ցեղասպանության 100 ամյակին։ Որչապով կարևոր է 100 ամյակի ոգեգոչումը եւ որչապով կդարբերի 99-րդ ամյակին կամ 101-րդ ամյակին։ Վերջիվերջո նայեցեք հայոց պատմության մեջ նույն տեսակի պատահարներ արդեն 1000 եւ մի քանի 100 տարիներ անցած են եւ մորցված են։ Այս 100 ամյակի ցեղասպանության ոգեգոչման 1915-ին 2015 թվականը ինչու համար աչափ կարևորություն ունենք։ Այսինքն անինչ որ չենք կմնար 99-րդ տարվա մեջ լուծել 100 ամյակին պիտի լուծենք, կամ բարձրապես քանի որ մենք մարդարարած ենք եւ բարձրապես քանի որ մենք կսիրենք գլորտի վեր, ադոր համար նույնիսկ ցեղասպանության ոգեգոչումը 100 ամյակին կպիտի նմանցնենք մեր դադիկներու եւ բաբիկներու ծննդյան 100 ամյակի տոնակատարության։ Փարի Լուիս, արդեն սկսեք զանգարել, այսինքն շատ լավ է։ Ինչու գեցար։ Չէ, ես կշանագեմ խոսել, Լուիսը գվարես, բայց չես ձեկել։ Ուրեմն սեներ, գիտեմ շատերդ բիլսեք, որ Ստեպան օրեն խենթացավ։ Ինչ է կարևորը ցեղասպանության 100 ամյակը, կամ 99-րդ ամյակը, կամ 101-րդ ամյակը։ Արդյոք ցեղասպանության 10-րդ ամյակը շատ ավելի դպավորիչ պետք է լար, քան թե 55-րդ ամյակը։ Նայեցեք, այսօրվա խաղը բարձրապես թվապանության խաղ մնի։ Զանգարեցեք և ձեր գարձիկը դվեք, որ գիտեմ, մի սկսիք ինձի դարբեր անվանագոչումներ դալ, ու գիտեք, որ շատ քրեհիկ ձևով ձեզի ետ պիտի պատասխանեմ։ Այլ բարձրապես ինձի բացատրեցեք, որ 100 ամյակ ըլլալով դարբերություն միտենե 99-րդ ամյակին կամ 101 կամ 103-րդ ամյակին։ Փարի Լուիս, Փարի Լուիս, նորից կզանգարեք, խնդրեմ սենյեր, հիմա ազատ է, դուք կրնակ հանգիստ, Փարի Լուիս, Փարի Լուիս, Փարլև դիքրան, գարձիկը, բան, սկզբից եմ զանգել, որ ժամանակ ունենք նորմալ խոսելու, հա, որ ուրիշները չկարկադին, եւ չգանգատվեն, եւ ամենակարևորը մտքեր ասեմ, որ մարդիկ հետո զանգելուց կներես անբախ զանբախ էլ չխոսեն, ուրեմն այսպես, ճիշտ է, հարցադրումը տեղին է, որ շատ մտածելու առիթ է տալիս, իսկապես, այո, հիմա հետեւյալն է կարևորը, ուրեմն նշանակում է 100 ամյակը, որ մտնում է, դե պարզ է, միշտ մարդիկ, որ սովորեն հոբելյաններ նշել, այդի սովորության մեջ մարդկանց մտել է կլոր թվեր։ Ճիշտ ես ասում, միշտ ապրիսուն 10-րդ ամյակներ, թե 55-րդ, հիմա 100 և հանգարց 100-րդ ամյակին մեզ այդպես շուկով։ Ոչինչ, ես կարծում դուք չի գալու, ինչի համար, հետո որտեղ նրանք մեր թշնամները պատրաստվում են դրան հակազդել։ Նրանք էլ քնած չեն։ Այսինքն, Վերջերջո նրանք ա մարդարարած են, չէ՞, նրանք ա մեր նման աբուշներ են, գլորակ թվականներուն ավելի կարևորություն դիտան։ Նրանք էլ պարզ է, մտածում որ հայերը զգացական ու ինչ-որ բան են փորձում անել, կփորձեն անպայման իրենց խելքով, իրենց փչացած խելքով հարամ անել հայերին, դա պետք է ինկատ ունենալ, և ոչ թե խուճապի մատնել, պատրաստվել, ավելի զգաց լինել։ Թերևս մենք ոչինչ պետք է գալարենք 100 ամյակին, սպասենք, նայենք ենք ինչ կատարելու են, հետո 101 ամյակի մեջ շուկ։ Այս հարցը, հայկական հարցը բոլոր դեպքերում, որ մենք մտահոգված ենք լուսել արդարություն, ճշմարտություն, ավելի շատ այդ հարցին կօգնի հայերին միավորվել, հայերին պաշտպանելը, այն գործը, որ դու ես անում, այսինքն զավերացել հայերի ճշմարտությունը, որ ազգերն ու ժողովրդները ճանաչեն, ովքեր են հայերը, որտեղ իրենցից արմատները գալի և իրենց կյանքի բարգավաճի լեգիտուն ովքեր են տվել, որպեսզի նրանք գնահատեն արժեքավորեն, մանավանդ արիական ժողովուրդները, հենց ռուսները, մաքուր ռուսները, որոնք արիական արմատներ ունեն հայերի հետ, արաբները, արաբական ժողովուրդները, որոնց իսլամ մուսուլման սարքելով հայերին ու նրանց բաժանեցին, այսա վավերացնել, որ բոլոր այդ կապերուն ցող ժողովուրդները, որ ճանաչեն արժեքավորեն, դա շատ ավելի շուտ օգտակար կլինի հայերի համար, քան թե Կիկոսի մահը լացացնելով անընդհատ։ Շատ շատ շնորհակալություն իքրամ, Փարի Լուիս, ուրիշներին առիթ տանք, Փարի Լուիս, ուրեմն սենյեր, մի գարձեք, որ ես հիմա 100 ամյակի թեմ կխոսիմ, այլ բարձրապես հարցատրում եմ տալիս ձեզ մի իրականչուրին, վերջերջո մենք հայերս չենք սիրել հարցումներ դալ, չէ,
թվական եկավ 2015, ուրեմն 100 տարի առաջ էր Մեչուկով դոնենք։ Իհարկե, ոչ չէ ոգեգոցում գտնենք, ալ դոնենք։ Ես ա կորձունեությունները գտանիմ, կամ նա 107-րդ ամյակին իմ կորձունեությանս արդյունքը մեջտեղ կա։ Բայց ինչու մենք աչափ կետրոնացած ենք, եւ ինչպես որ գիտեք, դարձած է խաղալիք, դարձած է սովորական երեխայական, ասենք խաղալիկներու, ով ավելա պիտի գտնա թիվ փերը 100 ամյակի գաբակցությամբ, այսինքն արդյոք լիբանահայությունը մենց թիվով ցույցի դելեն, կամ ֆրանսահայությունը, կամ օրինակի համար Նյու Յորքի հայությունը, կամ Լոս Անջելեսի հայությունը։ Եվ գարցեք այդ իրավիճակով արդեն կգործենցնենք բոլոր այդ քաղաքապարը, թե ինչու համար կամ ինչ ձևով գրնանք մեր արդար իրավունքը բանջել, եւ արդեն դարձած է, գիտեք, գնմանի որ դիգինները եւ որ իրար ու հյուր գերտան, ամեն մեկը պետք է քերազանցե մյուսին, ավելի լավ քաղցրեղեններ, հետո թեքալ բադրակաղը ավելի շիդակ քերեցիկ, ասենք պատված գդորներով, բաներով տներ, նույն ձևով հիմա մենք 100 ամյակ պիտի գդարենք, այսինքն 2 տարի են, քանի 99-րդ ամյակին չեն գնա ՊԱՄ-ն-ել աշխարհը, նայեցեք արդեն ընդհանուր ամեն տարիներում ՊԱՄ-ը չեն գներ գոր, բարձրապես այլացրելու մի խիտարանքով ասում ենք որ գադարեցինք, մենք ջարախոսություններ, ասենք նույնիսկ մարդիկ չեն հասկանալ ինչ կսեն, բայց ինչու աչափ կարևորություն ենք տալիս 100 ամյակին։ Փարի լուիս, ծեր գավձիկը, ծեր գավձիկը, բարև ձեզ Ստեփան, բարև ձեզ, ինչ խոսք ես լիովին համամիտեմ ձեր կարծիքի հետ, սկսենք նրանից, որ քիչ առաջ վերած էր օրինակով տիկինների մեկը մյուսին չափազանցելու, գերազանցելու ձգտում ունեն, սակայն դրա կողքին կան նաև արժանավոր մարդիկ, ովքեր գնահատում են պատմությունը, ովքեր միևնույն ժամանակ նաև ցավ են ապրում, խորին ցավ եղած ծանր պատմության համար, եւ շատերը իսկապես ցանկանում են այդ օրը, եւ իհարկե ոչ միայն այդ օրը, թե խոսել դրա մասին, թե պահանջ դնել, ամեն ինչ ունի իր նախադրյալները, սակայն միևնույն ժամանակ ցանկանայի նաեւ մեր խոսքս ձեր հերոստա Շամի միջոցով ասել բոլոր նրանց, ովքեր այդ օրը գնում են տոնելու, ովքեր այդ օրը չեն գնում դասի, որ ուղակի չգնան դասի, չգիտակցելով թե ինչ ա կատարվում, բոլոր նրանց համար, ովքեր Հայաստանում ասում են գնում ենք եղեռ, չգիտակցելով որ գնում են Ծիծեռնակաբերդ Քուշերձանին եւ ոչ թե գնում են եղեռնի, ցանկանայի նման բաներին ուշադիր լինեին եւ ոչ թե ձեր քիչ առաջ ասած կլոր ամյակները նշելու։ Այո, թերևս եւ լիորի հավացան եմ ձեզի հետ, որ ավելի թերևս պետք է մենք գրթվինք, հասկանանք որ ինչ պատահեցավ 21-րդ դարուն հայ բադանին, կամ ինչպես որ դու գազեցիք, կան լավ գիտակցողները, թե ինչ եղած է, բայց մեծամասնությունը, մաքուր հայերենով ասեմ, մասսայական հայ ժողովուրդը դքետ օրեն, բարձրավես ասում է 100 ամյակ է եւ գդար են։ Լիովին համաձայն եմ ձեզ հետ, եւ եթե կարելի է պարզապես էլի ձեր ժամը օգտագործելով բոլոր այն մարդկանց դիմեմ, ովքեր գիտաբար ձեր ասած խոսքը հասկանում են, զուտ վիրավորանք, որ մի երեխային կարող են ասել դմբո ինքը հետ պատասխանի է, դմբոն դու ես, ցանկանում է տգետներին ասել, որ երբ որ գալիս է իրանց անգիտակցության պահը, չզանգեն եւ իրենց առավելորդ արտահայտություններ ցույց տան։ Վնասյունի նրանք ա իրավունք ունին, վերջիվերջո ազատ երկիր է, կարող են հեռախոս ունենալ եւ զանգահարել, չէ՞։ Իհարկե իրավունքը հարաբերական է աստված, չնայած ստայեմ հասկացաք ինչ նկատի ունի։ Փարի լույս, փարի լույս, նույն իրավիճակն է, գիտեք, ամեն մարդ կարողություններ ունի, բայց դքետ մարդը կարողությունը ավելի գներգա գոկտակորձե, որ իր դքիդությունը ներգայացնի, իսկ զարգացած մարդը այդ արիտները գոհարձե, որ աբացուցե, որ իսկապես ինքը գրթված եւ զարգացած է, ասենք առաջ։ Փարի լույս, փարի լույս, Փարի լույս, այո, Փարև, լսեցիք լրիվ, ծեր գավձիկը, ծեր, ժամանակ չունեմ, եթե չեք կարող պատասխանել, միաձեմ, նախքան որ արևադրական ծանոթություններ անցնեմ, գուզեմ աստեղ աստուծո ասեմ, որ նկար մը գա, թուրչունի նկար մը գա, գուզեմ որ զեդեղվի հիմա, ուրեմն այս թուրչունը կգոչվի Կոկո,
Ինչպես որ գտեսնեք հեռախոսի համար մեկա 8184096959 աչքը սերուն աչքը չի դեսնեք որ բայց կարծեմ շիդակտիվը սիտուկ 2409639 Կողցված է այս African Grey անունը կոկո է թուրքունին եւ շատ լավ գխոսի եթե ո՞ւ է մեգևնի տեսած եք մեգումը կով եւ եթե կոկո ես եք գնաց եզի բադասխանել խնդրեմ այս համարին զանգարեցեք քանի որ դերը գտնրե այս թուրքունին եւ այսպեսով մարդկային մաբիսեք որ թուրքունի ինչ կաբունի Հայաստան մարդիկ անոթի փորով գմերնին վերջ վերջո այս թուրքունին դերը իրեն համարա իր ընտանիքի անդամն է այդ մեկը ցեներ ցեր աստուծո գամքով եւ իմ աստուծո ընկեր Ջորջ Վաշինգտոնի իրավունքով արև դրական ծանոցումներ Մերի Տերբարսեղյանի իրավաբանական գրասենյակում աշխատող անձնակազմը մասնագիտացված է ժառանգության եւ անշարժ գույքի, ընտանեկան խնդիրների, ամուսնալուծության եւ այլ իրավաբանական հարցերում։ Մերի Տերբարսեղյանի իրավաբանական գրասենյակի մասնագետները պատրաստ են սիրով եւ նվիրումով օգնել իրենց հաճախորդներին, ցուցաբերելով անհատական մտեցում, կտակ լիազորագրեր եւ այլ կարեւոր փաստաթղթեր կազմելիս, որպիսի հետագայում ժառանգությունը փոխանցվի հարազատներին առանց դատարանի միջամտության։ Դիմեք իրավաբանին նախապես եւ վստահ եղեք, որ ձեր իրավունքները լիովին կպաշտպանվեն։ I have accomplished many things in my lifetime. Achieved success and wealth, living in luxury and enjoying the best that the world has to offer. Built trust and respect. Acquired taste for the finer things. Through it all, I never lost my integrity. Value and cherish memories of my homeland and its unforgettable taste. Kilikia, ultimate luxury. LABK Services հաստատությունը առաջարկում է սննկացման, bankruptcy-ի հայտարարագրման ծառայություններ։ Դիմումների ամբողջական լրացում 1 ցածր արժեքով։ $399 գումարած արձանագրության պետական վճարումը։ Bankruptcy-ի դիմելու դյուրին ընթացք, ժամանակի ու դրամի խնայողություն։ Մենք երաշխավորում ենք սննկացման գործընթացի գաղտնապահությունը։ Bankruptcy-ի հետ կապված բոլոր հարցերով դիմեք LABK Services գրասենյակ։ Գարունը ձեր նախաճաշի համար առաջարկում է բնական առանց արեստական հորմոնների Կալիֆոռնիայի թարմ կաթից պատրաստված սերուցք։ Վայելեք Գարունի համեղ եւ անշփոթելի սերուցքի համը ձեր նախաճաշի հացի, մեղրի կամ ձեր սիրած մուրաբայի ու ջեմի հետ։ Գարուն համեղության անուն Ձեներ, հիմա ինձ պիտիսեք, որ ինչու այս նյութը այսօր խոսից սպասե 2015-ի ապրիլի առաջին կամ երկրորդ շաբթվա մեջ նյութը գողոսից, չէ՞, քանի որ հայը միշտ վարգենական մաքուր հայենով ռեակցիա է դանում ակցիային։ Մեն չէ, ահա Վասիկ, երկու տարի առաջ գուզեմ անդրադառնալ, բարձրապես, քանի որ ես միշտ աբակային ծրագրող մարդ եմ, ինչ որ կգադարեմ, այսօրվա համար չեմ գադարել, աբակայի համար կգադարեմ, եւ գուզեմ որ հայերն ասեսի մտածել, որ ոչ թե ուր հաց հոնգացին հասկացողության մեջ ընկ, այլ բարձրապես ուր գաց այդտեղ փարքավաջիր եւ դիրոջը կամ ոչ թե ծեր Հիսուսին կամ իր հորը կամ իր մորը, այլ ինքը իբր դերը այդ միջավայրին։ Ինչպես որ գիտեք, ծրակին սկսում միշտ կսեմ ձեզ եւ ոչ ոք չէ անդրադարձած։ Աբուշի մեգը բիդելլաս եթե չհասկնաս Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է։ Իսկ դուք ցեզի համար ադիկա բարձրավեց Մարաշ Ուրֆա դեղա, չէ, չի գա, ուրեմն հայկական չէ։ Մենք հայկական դեղերը Մարաշ Ուրֆայ են, թուրքն է հիմա գա դեղ ամեն ինչով, բայց մենք Ամերիկային դերն ենք, աշխարհին ինչեր գտնանք։ Ադո մասին չխոսենք։ Անցնինք ցեր գարդիկներուն, թե ինչու համար կարևոր է
100 ամյակը եւ ոչ թե 99-րդ ամյակը կամ 101-րդ ամյակը։ Սա հայ ժողովրդի համար տարօրինակորեն, ասենք the kid մարդկանց համար գլորակ թիվերը լավ են, չէ՞։ Ձեր ամուսնության 50 ամյակը կամ 20 ամյակը շատ ավելի կարևոր է, քան թե ձեր ամուսնության 19-րդ ամյակը կամ 49-րդ ամյակը։ Այն նույնն է, բամը չփոխվեցավ։ Տերս 50 ամյակին ավելի շատ ավտին իրամե խորոված գլակ, խորոված, խորոված չէ, անսին առաջ։ Ձեր գավձիկը։ Իվերը իրարու պանգնեն գոր այստեղ։ Պարի լույս։ Պարի լույս։ Ձեր գավձիկը։ Pari Luis. Ներողություն, ուշ պատասխանեցիք, արդեն անջատեցի։ Նորից զանգարեցեք, Սեներ եւ զանգարեք, նայեցեք, ընկալուճը հերախոսը ասանք ականջին ծրած հերադեսինի մի նայեք։ Մեկ կողմ քաշվեցեք, հենց որ աստեղեն, աս ականջով գրեցեք Pari Luis բառը, խոսեցեք, վարյանական, Աստված ցեզի իրավունք է դալիս։ Pari Luis. Pari Luis. Բարի լույս։ Խնդրեմ, ձեր գավձիկը։ Մեր գավձիկը խոսակ։ Այո։ Այո, ձեր գավձիկը։ Բարև ձեզ, հա։ Բարև, գավձիկ ունեք։ Շատ լսում եք։ Այո, այո, շատ լավ լսում եմ։ Բանը, հիմա ասենք դուք ասում եք 100-երորդ տարին, 101-երորդ տարին։ Ես չեմ ասում, ես ասում եմ, ինչու 100 ամյակը շատ ավելի կարևոր է, քան 101-ը գամ 99-ը։ Հերադեսիլով մտիկ մինը գինձի, խնդրեմ։ Այն կոտորը, ի՞նչ եք առաջարկում, ո՞նց անենք, ի՞նչ անենք։ Նույնչապ ուժ եւ գամք 99-րդ ամյակը ոգեգոչենք, ինչպես որ 100 ամյակը պիտի գոչես։ Եվ կորզական դառնա, ոչ թե միայն թե խոսքով, ցույց եւ ջարախոսությունները։ Կորզ անում ենք մի բան մենք։ 50 տարի է հայկական ցեղասպանություն կոչենք, ոչ մի քոր չենք կատարած։ Եղավ, շնորհակալություն, շնորհակալություն։ Սեներ, ինձ ուրիշ բան մը գիտակրեք, գիտեք ինչ է, շատ պատահած է, մեկ հոգին հերախոսը կզանգահարե, ինքը կլսե, հետո ուրիշին կուտա, որ խոսի։ Ասիկա խորամանկություն է կամ չեմ գիտեր ինչ ասեմ, բայց գիտակրեք ինչու այդպես հայերը այդպես կնեն, այսինքն իրենք չեն գնար զանգարել, մեգումը գսեն զանգարե, նա արդեն գլսե իմ ցայնս փայլուս գսե, մեդո գսե ար խոսին, ինչպես որ հիմա կբադայեսա, գավ ընդհանրապես շատ կբադահի, դղամարդի գիներուն գսեն, զանգարե, եւ հետո գինը որ ասի այո, այո, գավնի ամուսինին գուդա եւ գխոսի գամ բոյֆրենդին։ Pari Luis. Հալո. Այո, Պարև. Արա Ստեփան դուք եք։ Այո, Ստեփանն է։ Այո, ցեր հայրակիրը սիրողները մեկն եմ ես։ Այո։ Ուրեմն հայրամյակը 200 ամյակը նալ միևնույնը պիտի ելա։ Քանի որ մեր գազանյութներում մասին Պետրոս Սերժյան անող մտավրական մգար, որ հիմա Փարիզ գաբրի, դա սա թայտեցի մի սկիպանան քրա ձեր 1970-ին, որ այս մեր գազանյութները այլևս թանկարան պետք է երթան, թանկարան։ Նախքին ֆեդերալներուն, նախքին հապաղանդորնը գարներով, երկերով եւ գենցակցություններով գհբարձանան գոր։ Ուրեմն մենք համասկային գազմայերթում բոլոր եթե միշտ չգարնանք, դեպի սպրիկի մեջ։ Միևնույնը մի դպադայի։ Բայց չեք կարծել որ նախքան գազմայերթումը ստեղծել, սպրիկի հայերը կամ Հայաստանի հայերը պետք է գրթվին։ Գրթվին իրենց, այսին նվազագույնը քիդելիկ ունենան, թե իրենք ովքեր են, ուրտեղ են եկած, ուր գերթան եւ ինչեր կգադարեն։ Հոսե մեր ճշմարտություն անգա որ դքեդ ասկինգ։ Եմ նայեցեք մի նեղվիկ ինձ, մեի որ դքեդ ասեմ։ Բժիշկներ ունենք, փաստաբաններ ունենք, կրթված մարդիկ ունենք, բայց դքեդ են մեր գենցաղային հայ ժողովրդի քիդելիկներու բաշարով։ Շնորհակալություն։ Pari Luis. Pari Luis. Pari Luis. Ինչ որ գզանգարեք հիմա կխոսենք իրարու հետ։ Ուրեմն հարցը այսպեսին է։ Նայեցեք, ես
առաջարկ դրից էլ առաջ, որ ինչու, եւ հիմա քեզի գսեմ, բադասխանը դվի արդեն, որ մենք պետք է գրթվինք, մենք գրթված ազգ չենք, գիտեմ հիմա շատեր բի ծայրանան, դու գրթված չես, մենք գրթված ենք, խնդրեմ, եթե գրթված եք, ինչու հետամնաց իրավիճակով ապրում եք երկրաքունքի վրա, ինչու չեք հարաշտիմած եւ հասած 21-րդ դարու ճապանիշով ապրելու, մախ, քանի որ մարդը ինքը նախ ինքը ուզում է ապրի, հայոց բամուչյան մեջ մենք միշտ թեպի թուրս ենք նայած, գիտեք, քիչ առաջ ագամ մարտի զանգարեն դափեր ձակեն եւ գասեն, Հայաստանը դադարգվում է, նայեցեք, Հայաստանը 1200 թվականին դադարգվեցավ, Հայաստանը նախ կան Քրիստոսի 1000 տարի առաջ դադարգվեցավ, քանի որ սա մեր ազգային հայը իր մեջ ունի, ինքզինքին չնայելով աչին եւ ցախին կամ արևելքին արևմուտքին նայելով ավելի լավն է փնտրում, բայց գիտակցությունը չունի, որ ամեն լավը ինքն է, ինչ որ է, ձեր գարձիկը։ Ձեր գարձիկը։ Չանց Նիրգոր, ինչ որ է, հերախոսը այսօր, քանի որ հայ ժողովրդի գրթվելու մասին էր, աստված պամը գնե գոր, գիտեք, ձեր աստված, իմ աստվածս չէ, ձեր ասվածը պամը գնեգով, որ չի գրնակ խոսին։ Նոր են փորձեմ։ Ինչ որ է, թո մնա ասանք ես խոսիմ ավելի լավ է, քանի որ ես իրաբաշտորեն գնայեմ այս բոլորին, իսկ դուք սկացումներով գմորենակ։ Եվ վստահ եմ, որ հիմա արդեն բիդասեք, որ Ստեփանը նորեն հայ ժողովրդին բաղարակեց, թեգուս ցեղասպանության ճան 100 ամյակի ինքը թուրքի զավակ է, թուրք է, պիտեսեք ասակ բաներ, ինչու, քանի որ աբուշեք եւ դքեդեք, իսկ անոնք որ չասեցին, խելացի եք, բայց մի քիչ եկեք ավելի դրամապանական ուրեն մոդենանք այս բոլոր հարցերին եւ գրթվենք, զարգանանք, 21-րդ դար հասածենք, այսօր ամեն ինչը համագարկիչի միջոցով է լինում, այսօր մարդիկ բիլիոնավոր ժողովուրդներին գրթվում են, իսկ մենք հայերս թեր փորձում ենք ասել, որ մենք գրթված ազգ ենք, մենք որ գայինք աշխարհ չի գար, իսկ այսօր աբուշներու հավաքածու դարձած ենք, ասի մեկ զանգի, Փարիլուս ցեր գարձիկը, այո Փարև, Փարև ձեզ, ցեր գարձիկը քիչ մարա քնտրեմ, ես հիշում եմ 1965 թվականը, երբ որ ես սովորում էի, այո, մեր դպրոցի դիմացով 50 ամյակի կապակցությամբ եղերնի անցավ այդ միտինգը, դուք այսօր խոսում եք կրթվածության մասին, կներեք մեր ժողովրդը կրթվածը, ուղղակի մեր ղեկավարներին պետք է կրտել այսօր, սիրելիս, եթե կրթված ժողովուրդ ունենք, ղեկավարը չի գնալ ղեկավարել, եթե ղեկավարը ինքը գրթված չէ, ղեկավարը շատ ավելի խելացի է ժողովուրդին, ադոր համար կարողանում է այս ասկին այս իրավիճակի մեջ տնել, այս ղեկավարին պետք է կրտել, կրտել, ուրիշ բանյա, ուրիշ գործողություն է, հիմա չլարակ մեկը, Փարի Լույս, Փարի Սենյեր ծրակի ասար իրավարդին, dArmenian.com, փող եմ ուզում ցեզանից, քիրքեր կնեցեք, բիջան փորտեմ ծեր դրամով, այս նոր դարվա ծեր նվերները մի երթակ ուրիշ տեղեր փնտրելու, զանգարեցեք ինձի, մեծականա քիրքեր արեք եւ նվեր դվեք, ես ծեր դրամներով երկրակունտի միս տեղերը պիտի վավերակրեմ, հասկացողին միլիոնավոր Փարի Լույսեր, չի հասկացողին ես իմ ընկերոջ Հագոպիգին Մոնտեբելլոյեն, ոչ մի Փարի Լույս, Աբուշի մեգը պիտի լաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի Լույս,